Pastoren, հանդես են գալիս որպես կենթանի դիակներ։ Ավելին, այսօր որ դրանք ովքեր որ ասում են, ահա, վերջ արդեն Արցախը տրված է, սխալվում են երկու առումով։ Առաջինը, պատմությունը վերջ չունի, եւ այսօր մենք պետք է խոստանանք իրար աչքերի մեջ նայելով։ Մենք վերադառնալու ենք մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը մերն է։ Մեր հայրենիքը չի կարող լինել ուրիշներինը։ Մեկ, երկրորդը մենք հստակեցնենք, որ այս ամենը տեղի ունեցել Ռիբենտրոպ-Մոլոտով պայմանավորվածությանը հավասար, այդպիսի գախնի և հանցավոր պայմանավորվածությունների շնորհիվ։ Այսինքն դա հանցագործություն է և ոչ միայն այս կենթանի դիակների կողմից, այլև բոլոր նրանց կողմից։ Միսած Շարլ Միշելը, Ժոզեփ Բորելը, Բլինկենը, Սայենայը, Զախարովանը կամ Լավրովնը, որոնք որ ձևացնում են, որ չեն հասկանում, որ բանավոր որևէ հայտարարության հիման վրա, որը չի անցել իրավական համակարգ, չի կարելի մեջբերումներ անել, դե որ Հայաստանը արդեն համաձայնվել, դա Հայաստանը չի համաձայնվել, դա համաձայնվել է հայատյաց ամբողջովին ատելությամբ եւ արյունարբու մի անձնավորության կողմից, որը այն գլխից ատում էր թե արցախահայությունը, թե հայությունը։ Եվ այսօր չի ավարտվել այն պատյով, որ մենք ես տարիներ շարունակ կրկնում եմ 2018 թվականից, այս իշխանությունները տանում են հայությունը դեռ զորի ճանապարով։ Եվ այն, ինչ որ մենք տեսնում ենք Արցախում, դա դեռ զորի ճանապարհի սկիզբն է։ Եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են զգեստով, ուրում են առանց զգեստի, ուզում են խելոք իրենց ներկայացնող, ուզում են դավաճան հայ, մեկ է, նրանք արժանանալու են միայն ու միայն ցեղասպանության, որովհետեւ այդտեղ չի, ուրիշ բան չկա դրված, այո։ Ինչպես դուք նշեցիք, 2018 թվականից ինչու են տարատեսակ ելույթներ, որ պետք է Նիկոլ Փաշինյանին հեռացնեն իշխանությունից, առարկայորեն այսօր կա որևէ մի քաղաքական գործիչ, որ հստակ ծրագրված պլան է ներկայացնում, թե ինչ պետք է լինի, օրինակ, եթե այսօր Նիկոլ Փաշինյանը հրադարական տա, և ինչպես պետք է արցախահայությանը փրկեն։ Այս պահին արցախահայությունը բլոկադայի մեջ է և Մարվան Եզրին կանա։ Գիտեք, թե որ բազովեր ունենք անելանելի իրավիճակում։ Դա որևէ մեկը պատրաստ է փրկել արցախը։ Ոչ միայն կա, այլ ուղղակի շատ է։ Թերությունը, մի րոպե, թերությունը ոչ թե նրանում է, որ չկա մեկը, այլ թերությունը նրանում է, որ կան շատերը, որոնք համարում են իրենց միակ փրկիչը։ Այսինքն խնդիրը ոչ թե նրա մեջ է, որ մարդ չկա, նրա մեջ է, որ այդ մարդիկ չեն կարողացել մինչ այսօր միասնական ծրագիր, ես ձեր հարցին եմ պատասխանում, միասնական ծրագրով, եթե այսօր ժամը 7-ին այդ նույն ուժերը չկարողանան միասնական ծրագրով հանդես գալ, ուրեմն նշանակում է, նրանք նույնչափ կենթանի դիակներ են, ինչպես եւ իշխանությունը, եւ դա նշանակում է, որ մենք պետք է սկսենք ոչ թե կրկին, այլ նորից, ասում է, չեն սիրում կրկին, սիրում են նոր տարի։ Երբ ուշում էին ելույթներ, քաղաքացիները հեռանում էին բազմապես։